Պարոն Դանիելյան, Նիկոլ Փաշինյանը գրառում է արել, որ ազգային անվտանգության եւ հոգեվոր անվտանգության առումով պիտի պարտադիր պարզվի, որ Գարեգին Բ-ն խախտել է կուսակրոնության ուխտը, թե չի խախտել, զավակ ունի, թե չունի, որովհետեւ եթե պարզվի, որ զավակ ունի Գարեգին երկրորդը, ապա չի կարող լինել ամենայն հայոց կաթողիկոս, չէր կարող լինել նաեւ կուսակրոն քահանա։ Այս հարցի կարեւորություն ազգային անվտանգության տեսանկյունից ինչ նշանակություն ունի։ Հիմի ինչա Նիկոլ Փաշինյանը գինեկոլոգի պարտականություններ ա վերցրել իր վրա։ Սա գործերը պրծավ, ամեն ինչ նորմալ ա։ Գինեկոլոգն է պարզելու։ Բա թեստ ա հանձնում, ես ինչեր ա խոսում, ինչ ասեմ։ Պարզենք ով ում երեխեն ա, ում բարեկամն ա, ուր ենք ասել։ Նորմալ չի էդի, աննորմալ բան ա, ես արդեն չգիտեմ ինչ ասեմ։ Դուք ինչ կարծիք ունեք դուք, ինչ ասես։ Երբ առաջին անգամ գրառումը արեց, ինչ տպավորություն։ Իսկ թվաց էջ կոտրել են, կամ ինչ-որ չէ պատկերացնել, որ երկրի ղեկավարը հայտնի են բառը որ կա, այդ գործի գիտակ ա, էլի ասենք բանը։ Ես ապշած եմ, ոնց կարա հայ մարդը նախ թիրախավորի հայ առաքելական Սուրբ եկեղեցին, անկախ նրանից, թե այդ մարդը հավատք ունի, չունի, աթեիստ ա, սատանիստ ա, թե ինչ ա, իրանք չունի հայ առաքելական Սուրբ եկեղեցին թիրախավոր։ Իսկ այս ամեն ինչը հայ առաքելական Սուրբ եկեղեցուն թիրախավորելու, արժեզրկելու գործընթաց ա եւ թե Փաշինյանը, թե Փաշիզադեն կարծես թե իրար հետ այս գործում սինխրոն են աշխատում, այնտեղից հայտարարություն ա հնչում թիրախավորելով մայրաթոռը, փոխանակ այս մարդը պաշտպանի այն արժեքները որ կա, ընդհակառակը մի հատ էլ ձայնակցում ա Փաշիզադեին։ Ինչ ասես։ Նոր այդ թիրախավոր, նոր Հայաստան, նոր հայրապետ։ Ես մի քանի նիստ առաջ էլ ասեցի, որ սենց գնա արդեն կուզես կաթողիկոսի պարտականություններն էլ կատարես։ Մի երկու ամիս առաջ էլ երևի։ Փաստորեն լուրջ ա ընդունել էլի, ասենք այդ ամեն ինչը ուզուրպացրել է, այս մարդը մտածում ա, որ կարա այդ պաշտոնին էլ իր մերձավորներից մեկի նշանակի, չի բացառում, որ նաև ցանկանա, ասենք, ԿՊ անդամներից մեկին էլ այդ պաշտոնում տենա, ասենք, պատգամավորներից բանից մեկից։ Որպես հավատացյալ, պարոն Դանիելյան, ձեզ համար կարևոր է իմանալ, ասենք, կաթողիկոսը ունի զավակ, թե չէ, կամ որ հոգևորականը իր քեռու կնոջ հետ ինչ հարաբերություններ է ունեցել երբևէ։ Հայտարարությունա դե ես ոնց կարա մտնեմ, ես ոչ մեկի անկողինը մտնելու իրանց անձնական կյանքը ուսումնասիրելու, քննելու կամ բանալու ցանկություն չունեմ։ Կլինի այդ Նիկոլ Փաշինյանը, թե կլինի մեկ ուրիշը։ Ես ասում եմ այն ժամանակ, երբ որ Հովիկ Աղազարյանի հայտնի մտան իր անկողինը եւ հայտնի իր SMS հաղորդագրությունները դնել են դատի, ես կոնկրետ ասի ինձ համար դա հարգահատելի երևույթ է, ինձ համար անընդունելի երևույթ է։ Դու չպետք է դա մի բան է, որ այդ դաշտը մտնես, համ դու ինքդ ես այդ հարվածների զոհը դառնալու, այսինքն եթե այդ փոսը փորում ես, դու ես ընկնելու այդ փոսի մեջ։ Միանշանակ, ով որ այդ գործելավոճն արել, վերջում ինքը այդ իրավիճակում հայտնվել է, այսինքն պետք չի դա բումերանգի էֆեկտ ունի եւ պետք չի ես անգամ ընդդիմադիր դաշտի մեր գործընկերներին միշտ էլ կոչ եմ արել չմտնել որևիցե մի մարդու ընտանիք։ Դա ինձ համար անընդունելի է։ Ով ուզում ալնի, էդի կլինի քու, չգիտեմ, կուսակիցը, կլինի էդի իշխանությունից, կլինի էդի հոգևոր դաշտից, անընդունելի բան է, ծայրահեղ վտանգավոր, ամբողջ աշխարհը ծաղի ենթարկում արդեն մեզ, մի քիչ ժամանացել մի հատ էլ արդեն ասում են տեսանյութեր, եսի ինչ, այդ արհեստական ինտելեկտով մի տեսանյութեր էլ բան կանեն, կարճ զրկեն այդ մարդիկ են պատվիրակությունները, օտարի երկրա բարձրաստիճան պաշտոնյաները, բանը որ գալիս են Հայաստան գնում են օրհնություն են ստանում, փաստորեն այդ մի բաներ մնացել է էլի բան անեն, ասենք ամբողջ աշխարհով հեղինակազրկել էլի, որ ասենք այ մենք այդ ազգը չենք էլի, որ Աննա Հակոբյանը մանկապղծության մեջ նույնիսկ մեղադրեց հոգևորականներին, ինչ կասեք այս մասով։ Գիտեք ինչ, առհասարակ այդ մանկապղծությունը որ ասեցիք, չէ՞, մարդը եթե
փաստեր ունի, կապ չունի այդ մարդը որ դաշտի մարդ է։ Եթե ունի փաստեր, դիմում է իրավապահ համակարգին, եթե փաստեր ունի, եթե իր մոտ կան փաստեր, մանկապիղծից դիմում ես իրավապահ համակարգին, խնդրում ես որ վարույթ։ Եթե չի հարուցում, ասում ես այդ ես այս փաստերն ունեցի, չհարուցեցի։ Երբ վարից այդ փաստերը քո մոտ։ Քիչ ես միջև հիմա իրավապահ համակարգին դիմել։ Այսինքն եթե իմ ձեռքի տակ լիներ մի փաստ կապ չունի այդ մարդը քաղաքական գործիչ է թե հոգևոր է, ես իրավապահ համակարգին կդիմեի անհապաղ քայլեր ձեռնարկելու։ Ես անձամբ այդ մանկապիղծի, ասենք ես եթե իմանայի որ տենց բան կա, ես անձամբ այդ մարդու գլուխը կջարդեի։ Հասկանում եք։ Չի կարա տենց բան լինել, ասենք մեր հասարակության մեջ, հարգելիս, բայց որ օդի մեջ տենց հայտարարություններ անել, մարդկանց առանցնել սենց այս փոթորկող այս իրավիճակում, այս մարդիկ հույզերի մեջ, այս բանի մեջ, լրացուցիչ էլի տես բաները, իմից համար անընդունելի է։ Շնորհակալ եմ։